Հայդյուցազնավեպի Քոչարյան պատկերապատումը խորագրով Երվանդ Քոչարի թանգարանն ու Հրազդանի Հակոբ Պարոնյանի անվան 12-րդ դպրոցը համատեղ նախաձեռնությամբ ներկայացնում են մայստրո Քոչարի Սասունցի Դավիթ էպոսի նկարազարդումների շարքը։ Գրաֆիկական յոթեջ, որ ազգային գրաֆիկայի բարձրակետերից են։ Այս շարքը Քոչարը ստեղծեց 1939-ին էպոսի ռուսերեն ակադեմիական հրատարակության առիթով, միահյուսելով մեր ժողովրդի էպիկական ոգին և հարատևության ցգտումը։ Այս շարքը նաև ասես լինի մի այլաբանական խոսք ընդհանրացում, որը ոչ միայն ներկայացնում է մեր անցյալի պատմությունը, այլև իր մեջ գրում է հենց վաղվա համար պատկաններ։ Դյուցազնավեպի նկարազարդումը Քոչարն իրականացրել է հայկական լեռնաշխարհի հարթականդակների պատկերապատմամբ, նկարազարդումներն օժտելով իր ահռելի տաղանդի հմայքով և հայկական հավաքական մտքի ստեղծարարուժով։ Քոչարի մեծ արվեստը ներկայացվում է նորարարական լուծումների, լուսաձայնային և տեսողական էֆեկտների, ինքնատիպ գաղափարների կիրառմամբ, ստեղծելով էպոսի ինքնօրինակ առասպելական միջավայրը։ Այս կրթամշակութային մասշտաբային ծրագիրը հասցեագրված է ոչ միայն դպրոցի աշակերտներին, մարզի երիտասարդներին, այլև համայնքի բոլոր արվեստասերներին։ Մենք հնարավորություն ենք ստեղծել Հրազդանի տարածքում և մարզի տարածքում, Կոտայքի մարզի տարածքում առավելագույն թվով մարդկանց առնչվելու հայի ոգու հավերժության և էպոսի էության հետ, որի կերտողը և կրողը մենք ենք, մեզնից յուրաքանչյուրը հայ է որպես այդպիսին։ Իսկ էպոսի մատուցումը արվեստի լեզվով, արվեստի բառերով, ես կարծում եմ, դա իհարկե իմ սուբյեկտիվ կարծիքն է, բայց Քոչարի մատուցումից առավել երևի թե դեռևս ոչ մեկ չի մատուցել։ Քարի, ժայռի, կարծր ուժի գաղափարն առանցքային է ցուցադրության հայեցակարգում։ Ցուցասրահի հենց կենտրոնում վեր է խոյանում 3 մետր բարձրությամբ խորանարդը, որի շուրջ ծորենի դաշտն է։ Այն խորհրդանշում է խաղաղ, ազատ ու արդար ապրելու հայ ժողովրդի դարավոր երազանքը։ Էպոսից հատվածները հնչում են Ժան Էլոյանի, Դավիթ Հակոբյանի ընթերցմամբ։ Ցուցադրության ավարտական հատվածում ներկայացվում է թուրք կեցակին, որ հայ ժողովրդի հավերժական ընտրության խորհրդանիշն է։ Ամենավերջում, երբ որ այցելուն արդեն դուրս գա այդ սրահից, նա տեսնելու է մի շատ կարևոր խորհրդանիշ, մի պատվանդան, որի վրա դրված է լինելու թուր, և այնտեղ գրված է լինելու Սասունցի Դավթի այն խոսքերը, որ մնաց մեկ զարկ, մեկ աստված, մեկ ես, «Я կսպանեմ, я կթողեմ»։ Եվ սա կարծես ընտրության խորհրդանիշ է, որի յուրաքանչյուրը ունի ընտրություն՝ կամ վերցնել և կռվել, կամ թողնել այդ թուրը այդտեղ։ Ցուցահանդեսի նախաձեռնողների գնահատմամբ, բացի Քոչարի հզոր գեղագիտությանն առնչվելուց, արվեստասերներն այստեղ շատ կարևոր ուղերձներ կգտնեն, բացահայտելով մեր հազարամյակների ազգային կենսափորձի գաղտնագրերն ու Քոչարյան պատգամները։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։